Սուպեր Սակոյի նոր սիրելին Լոլան, ում իսկական անունը Գոհար է, օրերս Instagram-ին հարց ու պատասխան է անցկացրել հետևորդների հետ։ Նրանցից մեկը հետաքրքրվել է, թե նա եւ ամուսինը քանի տարվա ամուսիններ են։ Լոլան պատասխանել է, որ ամուսնացած չէ։ Մեկ այլ սթորիում Լոլան նշել է, որ հարցերի 98%-ը Սուպեր Սակոյի մասին է, դրանից նա ռոմանտիկ տեսանյութ հրապարակել իրենց մասնակցությամբ։ Լոլան հրապարակել է նաև իր և Սակոյի հերթական լուսանկարները, զույգը միասին ժամանակ է անցկացնում Գյումրիում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։